Գրեթե ամեն ինչ, ինչպես 66 տարի առաջ, ճաշն ալյումինե ափսեներով է, բայց երկնքի տակ։ Միայն թե հաղթանակն արդեն ոչ թե արջևում է, այլ տարիների հիշողություններում։ Լևոն Խոջոյանի ռազմաճակատում հրաման էր տրված՝ տղաների համար ճաշ պատրաստել։ Ճաշն այնտեղ այլ համի էր, վառոդի հոտով, սակայն եւ շատ համեղ, հատկապես եթե 4 սննդին փոխարինում էր հնդկաձավարը։ Այն ժամանակ կար գրեշնիվի դա յուրահատուկ բան էր, շկար էր, բայց կար պերլովկա և պերլովկա, հա, կոնտետրատ, բայց այդ պերլովկայան անունը գիտեք ինչ էին գրել, շրապնել, են շրապնելը նաև, որ են, որ պայթում է։ Պատերազմի համը Էդվարդ Պետրոսյանն էլ չի մոռացել։ Հին ընկերների հետ մի սեղանի շուրջ առօրյա հոգսերը մի պահ մոռացվում են խոսակցությունների ամենակարևոր թեման՝ Բեռլինը, Սևաստոպոլն ու մյուս քաղաքներն են։ Կուրսկի դուգայից մինչև Ավստրիա։ Առաջի սալյուտը մեզ են տվել Բելգրադարյուն։ Մասնակցել են Ուկրաինայի ազատագրմանը, Մոլդավիայի, Ռումինիայի, Բուլղարիայի, Յուգոսլավիայի, Վենգրիայի, Ավստրիայի։ Երկրի բարձրաստիճան պաշտոնյաների հետ խոսակցությունների թեման ամենևին էլ քաղաքականությունը չէ։ Պահանջներ չկան, ալյումինե բաժակներով մի կենաց է հնչում, ձեռք բերված խաղաղությունը չխաթարվի։ Շատ ուրախ եմ, որ այն վետերանները, որոնք այսօր մեզ հետ մասնակցում էին այս տոնակատարությանը, երջանիկ էին։ Երջանիկ էին, նրանց աչքերի մեջ տեսնում էինք հպարտություն, տեսնում էինք տոնական տրամադրություն, հիշողություններ, հաղթանակներ, և այդ ամենը հաղորդվում է մեզ և մեր ապագա սերունդներին։ Սա ամենակարևորն է, որ կան նյութական պրոբլեմներ, սոցիալական պրոբլեմներ, ոչ մեկի համար գաղտնիք չէ, բայց որ այսօր նրանք մեր ուշադրության կենտրոնում են, որ մենք այսօր նրանց հեղինակությունը փորձում ենք բարձր պահել, հիշելով նաև անցավորներին, նրանք դա շատ գնահատում են։ Երկրորդ աշխարհամարտին մասնակցած 600 000 հայերից ամենաերջանիկները Բեռլին մտնողներն էին։ Բեռլինում քաչարի պարինք տուն դարձակ։ Եսնիկ Մարկարյանը հենց այդպես էր վերջացրել զինվորի իր ճանապարհը։ Հայրենիք հասնելն այն ժամանակ երազի նման էր, այսօր էլ մի պահ մտածում է, երազ էր դա թե իրականություն։ Ու մտքով կանցներ, որ այսքան տարի մենք կաբրենք, այնտեղից կազատվենք, կաբրենք, այսօրվա օրն էլ պրազնիկ կտոնենք, այդ ասելու բան չի։ Այսօրվա ամենակարևոր վայր հաղթանակ զբոսայգի վետերաններին բերում են ոչ միայն տոնական արարողությունները։ Արդեն մի քանի տասնյակ տարի այսօրվա նույն ժամին, նույն վայրում հանդիպում է չգրված օրենքի նման է։ Աննա Դավթյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։